չափազանց կարևոր մոտեցում է սա Սիմոնի համար։ Վստահ, Սիմոն։ Գետից արագ քաշը մտի։ Կանգնեց, ապրես։ Ու վերևում Սիմոն, ու հրել, հրել Սիմոն, ապրես, կեցես, ֆանտաստիկ է աշխատում։ Նա ով ընկել է, բայց նորից կանգնել, ավելի ուժեղ է, քան նա ով երբեք չի ընկել։ 406 kilos. Ֆանտաստիկ է աշխատում Սիմոն Մարտիրոսյանը, ինչ կռիվ տվեց ծանրաձողի հետ։ Տեսեք, ինչ ծանր կանգնեց։ There's a change, 226 kilos. 226 Գարիկ Կարապետյան, երրորդ մոտեցում։ Բարձրացրեց նա Եվրոպայի չեմպիոնը։ Սա վերջին մոտեցումն է։ 26 kilos, third attempt, Garik Karapetyan, Armenia. Barbell is ready. Գարիկ Կարապետյան, Հայաստան, ծանրաձողին 226 կիլոգրամ է։ 14 կիլոգրամանոց քայլ առաջին մոտեցման համեմատ։ Հավաքված ուշադիր։ Կանգնեց, կանգնեց, ապրես, վերևում Գարիկ։ Ու հրել, ու հրել Գարիկ, Եվրոպայի չեմպիոն! Ձեր էկրաններին Եվրոպայի կրկնակի չեմպիոն Գարիկ Կարապետյանն է։ Ու սրանք պայքարի, մաքառման հույզեր են, հույսեր են, արցունքներ են։ That concludes Սա կռիվ է, սա ճակատամարտ է։ Այո։ Thank you, technical officials. Ու ցնցահայաց, քո երկու աստղերն են այս պահին ծանրամարտի երկնակամարում։ Ինչ տղերք են, ինչ պայքար էր։ Ու բրավո նաև Սիմոն Մարտիրոսյանին։ Սիմոնը Եվրոպայի փոխչեմպիոն է ու սա արդեն ամենասպասված, ամենագեղեցիկ, ամենահուզիչ պահն է։ Նրանք հարթակում մրցակիցներ էին, բայց հարթակից դուրս ընկերներ։ Մեկը մյուսի հաջողությամբ ուրախացող։ Ու մենք Եվրոպայի չեմպիոն ունենք այս առաջնությունում առաջին անգամ։ Էմոցիաներ, որոնք դեռ շատ երկար կհիշվեն։